հարցի հարցավորացությանատրը ve գերիների հարցավորացությանատրը ve անետ կորածների հարցավորացությանատրը ve հիմա մտածում ենք ոնց անենք Հայաստանի տարածքից ադրբեջանցիքին վռնդենք ուրիշ ոչ մի բանի մասին չենք մտածում մենք այսօր իրար հետ արդեն երկար ժամանակ է ճամփորդում ենք դեպի Արցախ եւ ընթացքում ընթացքում ենք կանգնում ենք ուղղակի անտանելի է Ես ճանապարհը Սյունիքը այն ինչ որ տեսնում ես եւ զգում ես ու հասկանում ես, ուղղակի գիտեմ աննորմալ իրավիճակ է։ Հիմա հաստացի Ադրբեջանը իր համար ցանկացած պարագայում շահեկան վիճակ է ստեղծում, հա, մայրուղիների վերահսկման։ Երկրորդը, ես կարծում եմ, Ադրբեջանը իր համար հնարավորություն է ստեղծում բանակցային գործընթացում, նոր զիջումներ, այո, կորուստներ պարտադրելու համար։ Եվ հեսա վաղը մեզ գան, կասեն, գիտեք ինչ կա, իրավիճակը սենց էր, մտել էի մեր սարման, ստիպված գնացին կասեն։ Նայ, ես եկեք ձեզ նատ բան ասեմ։ Նիկոլը դա անվերջ պարտությունների շղթա է։ Նիկոլ դա անվերջ պարտությունների շղթա է։ Դա եկեք ֆիքսենք։ Եվ Թուրքը ադրբեջանցին մեր թշնամին հասկանում է, որ Նիկոլը հունիսի 20-ին արտադրտ խորհրդանական ընտրություններին որևէ շանս չունի վերընտրվել, վերարտադրվել։ Եվ հասկանում է, որ նոր իշխանությունների ձևավորման պարագայում ինքը չի կարող բանի իրեն արդեն այդպես լկտի, ինչպես ինքը կարողանա։ Դրա համար հիմա փորձում է մաքսիմալ փոքել մեզնից, որպեսզի հետագայում երբ մենք կլինենք արդեն իշխանություն, մերը սկսի բանակցել արդեն ձեռքի տակ ունենալով մաքսիմալ ֆակտորներ ասես արդեն։ Նիկոլը, եթե որոշում ընդունել նոյեմբերի 9-ից հետո հրաժարական տալ, հա, այսքան փաստ ունենալ, դուրս ունենալ։ Մենք այսօր չենք ունենա այս միջավայրը, այս քանդված անվտանգային միջավայրը։ Այս կապիտուլյանտը չի հասկանում, որ իշխանության, բարձրագույն իշխանության գլխավոր առաքելությունը ճիշտ ժամանակին որոշում ընդունելն է։ Եթե ինքը որոշում ընդունի շուտ գնալ, այսօր չենք ունենա Սյունիքում եւ Գեղարքում ունենաս խնդիրը, չենք ունենա նոր գերիներ, չենք ունենա նոր ծորեր, չենք ունենա նոր պատերազմի սպառնալիք, չենք ունենա բարձրված ավանդական համակարգ։ Չգիտեմ, մենք ուղղակի ուր ենք գնում, ինչ ենք անելու, շատ վատ է։ Դե հիմա նայեք, հաստացի վերել են երկիրը հասցրել այս վիճակի, սամանային անվտանգություն, Արցախի էջը իրենց փակելով, Հայաստանի տարածքային ամբողջականությունով, որտեղով որ հնարավոր է ապահովելով եւ այլն, այսօր նայում ես իրենց վարկագիծը, ոչ մի բան չկա, նույնիսկ ափսոսանք չկա։ Երեկվանից էս երկորը Արսեն Թորոսյանի վարչապետի աշխատակազմի ղեկավարի ստատուսն է քվեարկում, բացում նայում ես, ասենք, երկրորդ նախագահի դիմելաձևը, ընդհանրապես մարդիկ չափը, տարածքը։ Տիգրան ջան, դու դրանց ճանաչում ես։ Ինչ չեմ առաջ։ Դու գիտես դրան։ Չեմ ճանաչում։ Դու չեմ իրաց պաշտոնստանան։ Իրանք ով են եղել։ Իրանք անհայտ ծագման մարդիկ են։ Անհայտ ծագման մարդիկ, Արցախը հանձնած եւ այսօր Արցախը ազատագրած մարդկանց են փորձում հնովել քննադատել։ Սրանք մարդ չեն, սրանք կենսագրություն չեն ունեցել։ Եվ սրանց տեղը պետք է անպայման ցույց տրվի։ Սրանք պետք է հայտնվեն նույն տեղում, որտեղից դուրս են եկել։ Իսկ իրենք չունեն անցյալ, չեն ունենալու ապագա, իսկ ներկան լինելու ամուսնական։ Ցավալիորեն այդ պատերազմի ամփուլում չհաջողվեց արագ իշխանություն վերընդելու հարցը միստ։ Ցամոզված եմ, որ արտերտ ընտրություններով հունիսի 20 վերջի օրն է դրած։